Արմենիան Հայաստանի Պետական Հեռուստակայանների Վերահսկական Թողարկումն է փարեցրել։ 2024 թվական նախագահական մաղթանքն է։ Նիկի Գենդի կոդը չի փոխվեր։ Ֆրանսիան դաբարդած է Երուսաղեմ հայրենդեմ հարցագումները։ Մարդավարությունների պաշտպանի շնորհավորական ուղեց համանորին և ստուցունության տոներուն արդիվ։ Լեզվին կոմիտեն ամփոփած է դարբափարի 2023-ին արդյունքները։ Վայձակնային շախմատի աշխարհի առաջնության ատեն հայ շախմատիստ ուհիներեն լավագույնը Մարիամ Մկրտչյանն էր։ Աջակցին Կարեմյան Հայաստանի հեռուստակայանը։ Տիգնակ և պարունակ հարգելի հայրենակիցներ, հենվելով ազգային և միջազգային հետևյալ հանգամանքներուն վրա մեր հայրենիքի դեմ կատարված սադրանքներուն և ցեղասպանության դիմաց մեր պետական համակարգի կայունության, մեր հայրենիքի Թուրքիա կողմը և Արցախին տարածքին փակվի կողմը այսօր բռնագրված լալ ազդեցություն մեր ազգի գոյության, Արևմտյան Հայաստանի և Արցախի հայ ազգի դեմ կատարված ցեղասպանության և իր որպես հայ ապրելուն իրավունքին շտողականության շարունակության այն աստիճան, մեր հայրենակիցներու աշխարհի 4 կողմերը ծրված լալուն կուզեն, որ վստահանանք, որ մեր դիրքերը նորեն պարզ են և պինդ։ Հայ ազգի միասնականությամբ այս բոլոր հանցագործությունները կունենան և կստանան համաժեք պատասխանը։ Սիրելի հայրենակիցներ, ինչպես ընդունված է ամեն տարի, թույլ տվեք ինձ, որ հայ ազգին և մեր բոլոր քաղաքացիներուն մաղթեմ հաջողություն, կամք և գորով, հանուն մեր իրավունքներուն և հայրենասիրության պահանջատրության խնդրի արդարացի լուծման հիմք ունենալով այն փաստը, որ մենք բնիկ ազգ ենք։ Արևմտյան Հայաստանի նախագահ Արմինակ Աբրահամյան։ Նյութի շարունակությունը կրնակարդարվեց նամինատիվի ընկայքը։ Ըստ ՍՏԵՊ 1 ԵԴՄ-ի 2024 թվական հունվարի 1-ին պետք է ուժի մեջ մտնել Սամվել Շահամանյանի հրամանագիրը Արցախին լուծարման մասին։ Այդտեղ ստորագրում են 3 ամիս անց ոչ Արցախի, ոչ Արևելյան Հայաստանի իշխանությունները չեն խոսել այն մասին, թե ինչ է լալու ետք։ Որոշ քաղաքական ուժերը կպահանջեն չեղարկել հրամանագիրը և շարունակել Արցախին pedagogical կառույցների կորդինացիոնը վտանգի գաղափարիչակով, թեև ինչ վտանգի համայն հայության հայրենիքին մայրաքաղաքը։ Սակայն, ինչպես գրաձի Արայիկ Հարությունյան, ազատ հայրենիքի գուսակցության պատգամավոր Արամայես Աբկարյան, հրամանագիրը չի չեղարկվեր Հայաստանը չվտանգելուն համար։ Հայաստանի իշխանությունները նույն փանեն գսեն, իսկ Փաքուն ու Մոսկվան սպանալիքները կհնչեցնեն։ Մյուս կողմեն գսեն, որ հրամանագիրը շուտ վնե չեղարկված է, սակայն այդ մասին գայդարվի եւ անվտանգության երաշխիքները լան։ Ոչ ոք չգիտե, թե անվտանգության երաշխիքները կրնան լալ աշխարհին մեջ, որտեղ Սուրբ Ծննդյան օրերուն Ուկրաինան եւ Ռուսաստանը կփոխանակեն թաշան հրթիռային հարվածներ, երբ իսրայելը կվճացնի Գազան եւ երեք գրոներուն Սիրտը Երուսաղեմի մեջ կփորձեր արմադախի լինել հազարամյա հայկական ներկայությունը, իսկ աշխարհի կնարգամ չուզեի կանգնեցնել այդ ամենը երաշխիքներ չեն կրնալալ։ Չնայած Շարամանյանի հրամանագիրի մասի միջազգային մակարդակավի շատագումներու և հանրային քննարկումներու բացակայությանը աշխարհի մեջ բոլոր աչալուրջը կհետևեն, թե ինչպես է զինքը պահելու Արցախին ժողովուրդը։ Եվ այսօր վերջին, բայց ամենայն կարևոր օրն է, ինչպես 2020 թվականին Արցախի մեջ Հայաստանի դեմ 44-օրյա պատերազմի ետք հնարավոր դարձավ Ուկրաինայում պատերազմը, այնպես էլ Իսրայելին կողմեն քաշն ոչ շչացումը հնարավոր դարձավ 2023 թվականի սեպտեմբեր 19-ին Արցախին դեմ ագրեսիայի և հայաթափում են ետք։ Երուսաղեմի մեջ հակագաների գացումը նույնպես պատահական չի վերածվի ամեն հողուների գենետիկ կոդը, և այն փոխել անհնար է նույնիսկ քոչվորներու և իրենց երկին տեր համարողներու կողմեն բռնագրավամբ և բռնագծմամբ։ Նոր աշխարհագրական կախված է անկի, թե ինչպես կբահեզին Արցախին ժողովուրդը, ասկի կախված է Ուկրաինայի և Պաղեստի զարգացումների ունաչափությունը, բայց ինչ որոշումներ կայացուցեն հայկական տարածքներու քենետիկ կոդը չի փոխվի։ Ինչպես 100 տարի անց հնարավոր չեղավ փոխել հայկական լեռնաշխարհի Արևմտյան Հայաստանի Նախիջևանի և Արցախի հայկական քենետիկ կոդը։ Ֆրանսիան վճռականորեն հետապարտած է բռնության ակտերն ընդդեմ Սուրբ քաղաք Երուսաղեմին հայկական համայնքի վերջին ամիսներում տեղ ունեցած ռազմատենչ դարեհեղականներու բազմաթիվ հարձակումներ, նշված է Երուսաղեմի մեջ Ֆրանսիա գլխավոր հիբադոսություն հայտարարության մեջ։ Իսրայելի իշխանությունների վրա կընկնե բռնության ակտերուն գաղման, ինչպես նաև ստատուս քվոյին դեմ ցանկացած ոտնցուկության պատասխանատվությունը, Ֆրանսիան կհաստատի իր համերաշխությունը Երուսաղեմին հին քաղաքի հակական համայնքին եւ կշարունակի մեծ ուշադրությամբ հետևել իրավիճակին, գաստրի գլխավոր հիբադոսության հաղորդակցության մեջ։ Մարտիրամուկներու պաշտպանան այդ Մանասյանի շնորհավորական ուղերձ համանորին և Սուրբ Ծննդյան տոներուն արթիվ։ Սիրելի հայրենակիցներ, Մարտիրամուկներու պաշտպանի աշխատակազմի սիրելի գործընկերներ, կշնորհավորեմ համանորին և Սուրբ Ծննդյան տոներուն արթիվ։ 2023 թվականը հիրավի փարթի և մարտահրավերներով լի տարի էր, սեպտեմբերյան իրադարձություններ, Լեռնային Ղարաբաղին բռնի տեղահանված անձանց իրավունքներու պաշտպանությունն ուղղած առելի աշխատանք, որոնք ևս և աշխատակազմը լծված են կամ ոչ ներուժով։ Միևնույն ժամանակ փոքրադիվ, սակայն իրավունքին գերագայության արժեքներով նվիրված աշխատակազմը ապահովված ենք մարդ իրավունքների պաշտպանության համակարգին վերաբերելի նաև միացյալ խնդիրների լուծման ուղղված բնականոն գործընթացը։
2024 թվականը լախաղաղության իրավունքի քերագայության արժեքներով ամրապնդման եւ ծրփեումներուն տարի։ Սելի գործընկերները կմաղթեն, որպեսզի հաջորդ տարի նույն նվիրումով ու պատրաստականությամբ միասին շարունակեն կատարել իր առաքելությունը՝ հանուն մարդու իրավունքներով պաշտպանության եւ իրավունքի քերագայության վեգ խաղապարներու։ Շնորհավոր Ամանորի ես Սուրբ Ծնունդ։ Լեզվին կոմիտեն ամփոփած է դարվափար 2023-ին արդյունքները, քվեարկածներին ամենաշատ ցայներն ստացած է ապրումակցություն փառը 42%։ Թեև դիմացին ապրումները սեփականի պես գալ է միշտ հաճույք է եղած մարդուն, բայց ապրումակցություն փառը նորապանություն է, հավանաբար ստեղծված է կարեկցություն փառի նմանությամբ, բայց որպես երևույթ ավելի ընդգրկուն է։ Ունե փառային գրանցում, ինչու է նախաբազություն տրված այս փառը։ Մարդկային հարաբերություններն ուղղված մեր թարմ հայացքն կբնորոշի այն, մեր գարիկ ակնկալիքը դիմացին են, թե այդ ամենամարդկային հատկանիշը կոչվելու վախը։ Գուցե բոլորը միասին, անամնալի մեծամասնության համար անստող տարվա փառը ապրոմակցումն է։ Երկրորդ է խաղաղություն փառն է, սա ամեն իմաստ փառ չէ, բայց մեզի համար այսօր նախնև առաջ կնշանակե պատերազմին հակամարտության բացակայություն, և բնական է, որ շատերին հայացքը ինքն է ուղված։ Կարևոր է նաև մարդու ներքին խաղաղությունը, իսկ այսօր համար այս բառին մյուս իմաստներն են պետք՝ լրություն, հանդարտություն, անթորություն, հաշտություն և այլն։ Երրորդ տեղը հայաստան բառն է։ Հայաստան առաջին հայկական առաջին տիեզերական արբանյակն է, բառը ստեղծված է հայ և լատիներեն ծագմամբ սաթելես արբանյակ բառերեն, որը միացած է մեկ հոդակապով։ Կբնորոշեմ մեր հավատացությունը Հայաստանի գիտական ապագայի նկատմամբ, նշված է հաղորդակցության մեջ։ Հայաստանը գասնող կին շախմատիստներն ավարտեցին իրենց ելույթները գայձագնային շախմատին աշխարհի առաջնության մեջ, որը կընդհանրաց սարմաղանդ։ Այս մասին հաղորդեն Հայաստանի շախմատի ֆեդերացիային, լավագույն արդյունքը ցույց տվավ Մարիամը Գրչյան, որը վաստակելով 10.5 միավոր զբաղեցուց 14-րդ տեղը։ Սուսանա Քաբյան 8.5 միավորով 50-րդ տեղը, իսկ Էլինա Թանելյան վաստակեց 9 միավոր և մրցաշարն ավարտեց 45-րդ հորիզոնականը։ Գայձագնային շախմատին աշխարհի չեմպիոն դարձավ ռուսաստանցի Վալենտինա Գունինան 14 միավորով։ Երկրորդ տեղը զբաղեցուց շվեյցարացի Ալեքսանդր Կոտենյուկը, երրորդը չինացի Ջուա Ջիանը։ Արևմտյան Հայաստանի հերոստականը հավատալի մնալով իր սկզբունքների հերոստատիտողը կշարունակի անխափան աշխատանքը նոր մոտեցումներով։ Ինչպես արդեն գիտեք, մեր հերոստականը քնակովաստով չի զբաղվել, անոր միջոցով գերարցակվում խավարապես Արևմտյան Հայաստանի պատմությանը, ներկայ և ապագան վերաբերող քաղաքական և այլ ենթադեկստերով, ինչպես նաև տարբեր խնդիրներ վերհանող լուրեր։ Մեկ թափանցիկ և հասանելի կերպով կներկայացնենք նաև Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահին, կառավարության, ազգային ժողովի և մյուս կառույցներու քաղաքական անցուդարձը։ Սելի հայրենակիցներ, ձեր աջակցությամբ մեր հերոստականին հնարավորություններն ալավելի կամրապնդվին ու կնդալվին։ Մենք ուժեղ ենք միասին։ Լրավ արդին կունկնդրինք պաղջուկ ու կայ երկնուբար եկչախումբին գադարմամ, մացեք պարյավ։